Բարևձեզ, գսկսինք խորաքիրներով։ Նշանակյալ վարչապետ Մուստաֆա Ադիբ քիչի հետ դեսակցությունը մտի ունենա Հանրապետության նախագահ զորավար Միշել Աունի հետ։ Արամ առաջին վեհապար հայրապետ Մոդենդե եկացավ Լիբանանայության վերագանքնումի մարմնին ծավալած աշխատանքներուն։ Բազմամարդ փողոքի երթ Գրթության, Գիտության, Մշակույթի և Մարմնամարզության նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով։ Բարևձեզ հարգելի ագենտիներ, OTV Iron լրատվության ժամն է, որ գնաք դիտել այցելելով Facebook-ի և Twitter-ի մեր էջերը, ինչպես նաև լսել վանացայնեն։ Նոր Ղարավարության գազմության շուրջ կատարվող խորհրդակցություններուն ձիրի մեջ նշանակյալ վարչապետ Մուստաֆա Ադիբ քիչի հետ դեսակցությունը մտի ունենա Հանրապետության նախագահ զորավար Միշել Աունի հետ։ Որոշ տեղեկություններով համաձայն խորհրդակցությունները կշարունակվին, որպեսզի կարելի է լա բոլորին կողմէ ընդունելի դարազմը գտնել նոր Ղարավարության գազմության համար։ Իսկ Ադիբ հայտնեց, թե ինք վարչապետ նշանակվեցավ, որպեսզի գազմէ մասնակետները և ոչ քաղաքակետները պահգացած Ղարավարությունը, որուն շուրջ իրենց համաձայնությունը հայտնած էին Լիբանանյան քաղաքական ուժերու մեծամասնությունը։ Մեծիդան Գիլիգյոն օրին սուրբոզություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետ այսօր առավոտյան այցելեց ասկայն միացյալ վարժարան, ուր Մոդենդե եկացավ Լիբանանահայության վերագանքնումի մարմնին ծավալած աշխատանքներուն։ Վեհապարը իր խոսքի մեջ շեշտեց Լիբանանահայ քաղաքին գենսունակության բավարարման կարևորությունը։ Ազգային միացյալ վարժարանի մեջ կշարունակվին Բեյրութի նավահանգիստի բայթումի պատճառով վնասված բնակարաններու վերանորոգման նպատակով ուժանտագություններու փաշխման աշխատանքները, որոնց ծանոթանալու նպատակով նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետ այցելեց ազգային միացյալ վարժարան և ականատես եղավ հատուցումներու փաշխման հոլովույթին և Մոդեն հետևեցավ վերագանքնումի մարմինի ծավալած գործունեության։ Այս առիթով վեհապար հայրապետը իր պատգամը ուղեց և գադարեց քանի մը կարևոր շեշտադրումներ, կենտրոնանալով Լիբանանահայության գենսունակության բահբանման կարևորության, հայ վարժարանի առաքելության և այլ գենսական խնդիրներու վրա։ Ես կուզեմ այս առիթով կարևորությամբ 5 կետեր շեշտել։ Առաջին, ես կուզեմ իմ բարձր քնահատանքս հայտնել Լիբանանի հայության վերագանքնումի այս հանձնախումբին։ Անցնող շաբաթներու ընթացքին այս հանձնախումբը դիվ ու գիշեր աշխատեցան, ձրագրեցին և ահա վասիկ հանքրվանային գերբով իրենց աշխատանքին, ձրագրումին արդյունքը կյանքի կվերածեն։ Ուրախությամբ իմացա, որ շուրջ 1500 ընտանիքներում արդեն օգտակար եղած են, այլ խոսքով դուներու վերաշինության կարևոր օժանդակություն կատարած են, ինչ որ մեծավես քնահատելի երևույթ է։ Այս գործընթացը պետք է շարունակվի։ Մեծիդան Ընգլիգյո Կաթողիկոսությունը իրենց կողքին է, այլ խոսքով Լիբանանի հայության վերագանքնումի միշտ կմնա աջակից ու զորակից։ Այս առիթով իմ երկրորդ կետը հետևյալն է։ Հարցեր քնահատանք այն բոլոր ազգայիններում, գարույցներում, հերավոր թե մոդավոր, հայտնի կամ անհայտ, որոնք նույնիսկ 1 դոլարով մասնակից դարձան Լիբանանի հայության վերագանքնումի այս սրբազան աշխատանքին։ Կարոտեմ առաստված, որ ինչ որ դվին այս կաղութին վերագանքնումին, ավելիով դա իրենց աստված։ Երորդ,
Թաղութինը գենսունակության աղբյուրը թվրոցն է։ Քիչ առաջ հանցնախումբին ուշադրության հանձնեցի, որ այս գործընթացին առաջին իսկ հանգրվանին դուներու վերաշինութենեն հետո պետք է հայտ թվրոցը իր կարևոր դեղը կրավե։ Մեզի համար առաջնահերթություն է հայտ թվրոցին զորավի կանգնիրա։ Սա երկու բան կբարդացրե մեզի։ Առաջին, մեր ազգայինները, մեր բարերարները բարդավոր են հայտ թվրոցին զորավին կանգնելու։ Ինչ որ դվին շնորհակալ ենք, պետք է ավելիով դան, որպեսզի այս քաղաքին հիմքը կազմող հայտ թվրոցը միշտ մնա առողջ։ Երկրորդ, գոչում է ուղված մեր բոլոր ծնողներուն, գոչեն ավելի պահանջք, որ իրենց ծավակները ղրգեն հայ թվրոց։ Ինչ-ինչ պատճառներով նյութականենը սկսյալ մեր ծնողները հագամետ են իրենց ծավակները ղրգելու օդար թվրոց։ Ահա վասիկ, մենք այդ ծնողքին նյութական, ասենք, դժվարությունները լայն չափով նվազացած ենք։ Սպասելի է, որ մեր բոլոր ընտանիքներուն ծավակները ուղվին թևի հայ թվրոց։ Չորրորդ, այս հանցնախումբին նպատակն է օգտակար ըլլալ գարելիության սահմաններեն ներս բնականաբար, օժանդակել Լիբանանի հայության բոլոր ընտանիքներուն։ Ինչպես գիտեք, անցնող ամիսներուն նաև ասկայիներ, գարույցներ ու դեստեղենի ճամփո օգտակար եղան։ Ահա վասիկ, մեր բոլորի նպատակն է մեր ժողովրդի ծավակները վիդե ըլլան ուրախ, գավված իրենց ընտանիքներում և մեր գարույցներում։ Հետևաբար, ես պիտի չուզեմ, որ ոյև ընտանիք անդեսված ըլլա, անգինը մնա, թշկող ըլլա։ Հանցնախումբը իր գարելին կգադարե, գադարեց է պիտի գադարե։ Գսեմ, տրամապանության սահմաններեն ներս օժանդակելու մեր բոլոր ընտանիքներում։ Հինգերորդ, երբ խոսիկ Լիբանանի հայության մասին, մենք կսենք Լիբանանի հայությունը սպիրկի հայության առանցքն է։ Սա Լիբանանի հայության պատմության չի պատկանիր, այն է ներկային։ Լիբանանի հայությունը հակառակ այս դժվար պայմաններում դագավին կմնա առանցքը, սիրտը, ողնասինը սպիրկի հայության, իր համահայկական թերակատարության։ Լիբանանի հայությունը, Լիբանանի 7 գլխավոր համայնքները մեկն է։ Այս երկրի մեջ մենք իրավունքներ ունինք, մեր բարդավորությունները լիովին կատարած ենք և մեր իրավունքներուն ամրոր ենք արչած։ Հետևաբար, Լիբանանի հայության հզորացումը, վերագազմագերպումը, վերագենսավորումը համահայկական իմաստ նշանակություն ունի։ Այս դարողությամբ, այս համաբարփակ մոտեցումով մենք պետք է զորավին կանգնենք Լիբանանի հայության։ Պետք է գիտնանք բոլորսալ, որ հակառակ այս դժվար պայմաններում Լիբանանի հայությունը պիտի շարունակե գարչած մնալ այս երկրին, որովհետև կգրկնեմ, Լիբանանի հայության հզորացումը այստեղ ոչ միայն Լիբանանի հայության համար գենսական է, այլ մեր թատին համար
հայրենիքին համար, Արցախին համար, ամեն իմաստով։ Արամ առաջին գաթուղիկոս Սաբա աշխատանքային հանդիպում ունեցավ Լիբանան-Հայության վերագանքնումի մարմինի հետ։ Հանդիպման ընթացքին Վեհապար Հայրապետը գադարեց իր թելադրանքները, իսկ Ադենաբեթ Քարնիկ Մկրտիչյան Վեհապար հոր ներկայացուց մարմինի աշխատանքներու մասին զեկույցմա։ Նկատի ունենալով դնդեսական ահավոր դակնաբը ասկային վարչության որոշումով ասկային վարժարաններում մեջ 2020-2021 տարեշրջանին ուսումը պիտի ելա անվճար։ Հետևաբար այս տարեշրջանին համար ասկային վարժարաններուն աշակերտությունը ոչինչ պիտի վճարե։ Ասկային փոլոր վարժարաններուն աշակերտություններուն ծնողներուն ուղերով իր խոսքը ասկային վարչությունը գոչ կուղե փոլորին իրենց ծավակները առաջնորդելու ասկային վարժարաններ, որբեսի հայկական վարժարանի հարազատ միջավայրի մեջ անոնց կյանքը գերդվի ասկային շունչով և արժեքներով։ Հոյիտ Հայաստանի Կերակյուն մարմնին Պարգևաճ Հայաստան և Հայրենիք կուսակցություններուն ղեկավար խորհրդներու միջև գայացած հանդիպման ընթացքին շեշտվեցավ, որ երեք կուսակցություններու միջև մարդավարական գործակցությունը կշարունակվի։ Հայրենիք կուսակցության կենտրոնադեղի մեջ գայացած հանդիպման Հոյիտ Հայաստանի Կերակյուն մարմնին մասնակցեցան Արձվիկ Մինասյան և Լիլիթ Քալստյան։ Կնարգվեցավ արդագարտերության ընթացքին խախտումներու պատճառով գիրառված դուքանքները չեղյալ համարելու նախագիծը, որուն նպատակ ակնե արդեն իսկ դնդեսական ծանր վիճակի մեջ գտնվող քաղաքացիները փրկել հավելյալ դակնապները։ Նրան է նշել, որ այս պահանջով արդեն իսկ ստորակրահավաքը ընթացք պիտի առնե։ Երեկ երեկոյան բազմամարդ փողոքի երթմը կազմակերպվեցավ Հոյիտ Հայաստանի երիտասարդական միության կողմէ գրթության, գիտության, մշակույթի և մարմնամարզության նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով։ Հարությունյան, անդեսելով քաղաքացիական հասարակության բանջը, կհայտարարե, որ ինք ժողովրդային շարժման առաջնորդերեն է և ոչ ոք կրնազինք հերացնել։ Հանուն ազգային և հարաչաթեմ գրթության գարկախոսով փողոքի երթը երեկ երեկոյան ընթաց կարավ Մադենացարանի հարթագեն և ուղվեցավ մինչև գրթության նախարարության շենք։ Մեծ թիվով հայորդիներ մասնակցեցան Հոյիտ Հայաստանի երիտասարդական միության կազմակերպած այս երթին, պահանջելով, որ Արայիկ Հարությունյան հրաժարի։ Երթին թեման սարդարաբատներ, խորհրդանշելով համաժողովրդական պայքարը հանուն ազգային արժեքներու համագարկին, որ Հարությունյանի ղեկավարած խումբերուն կողմէ պարզապես կոտնագոխվի և ազգային դաստիարակության հիմքերը գխախտին հանուն հանդուր ժողականության։ Արայիկ Հարությունյանի կողմէ կազմված աշխատանքային խումբին անդամեն թրքական թեզը պաշտպանող մարդիկ, որոնք տրամաշնորներու համար թուրքերու հետ քիրքերու համահեղինակներ են և հայկական ազգային արժեքներու թեմ թիրքորոշումներ ունին։ Երթի մասնագիտները գրթության նախարարության շենքին առջև հավաքվեցան ուրաբազգային վարկակից ցուցաբերող և ասկային դաստիարակության հիմերը խախտելու ջիքեր թափող Արայիկ Հարությունյանեն պահանջվեցավ հրաժարիլ։ Հոհիտ Հայաստանի երիտասարդական միության կազմակերպած երթն ու հավաքը ուշ գիշերին իր ավարտին հասավ։ Ասկային ժողովի մեջ փուրն փանավետ ծակեցավ ընդդիմադիր և իշխանական պատգամավորական խմբակցություններուն անդամներու միջև գրթության նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի հարցին քննարկման ընթացքին։ Իսկ Արայիկ Հարությունյան իր խոսքի մեջ ակնարկություն կատարեց Պարգևաճ Հայաստան կուսակցության ղեկավար Քաքիկ Ծառուկյանի անցյալին կապված դատավարությանը, ինչ որ չափազանց ծայրացուց Պարգևաճ Հայաստան խմբակցության անդամները։ Ազգային ժողով այսօր մերժեց Արայիկ Հարությունյանի պաշտոնազրկման հարցի քննարկման առաջարկը։ 84 պատգամավորներ ոչսին առաջարկին, իսկ 35 պատգամավորներ դեր կվերարկեցին Հարությունյանի պաշտոնազրկման հարցի քննարկման առաջարկին։ Մինչ այդ Երևան նիստին ընդտածքին Լուսավոր Հայաստան խմբակցության հարցաբնդումը, որով կպահանջվեր գրթության նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը, սուրբ անավեճերու պատճառ դարձավ ազգային ժողովին մեջ։ Առաջին հերթին խոսեցավ Արայիկ Հարությունյան, որ նշեց, թե խելամիտ առաջարկները նկատի կառնվին, շեշտելով, որ ներքին քաղաքական շարգումներուն դիմաց տեղի պիտի չդա։ Ապա ընդաց կարավ հարցուներու բաժինը։ Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Գևոր Գորգիզյան հարցավ, որ Հարությունյան ինչպիսի քաղաքացիներ կուզե ունենալ։ Քաղաքացիներ, որոնք իրենց իրավունքները գիտեն, գվերլուծեն և կքննադատեն։ Այս ձևակերպումն է, որ որոշ շրջանակները կխանգարի, որովհետև այսպիսի քաղաքացիների այլևս աջակցություն պիտի չցուցաբերե խումբերու և քաղաքական որոշ ուժերու, ասավ Հարությունյան։ Նույն խմբակցության անդամ Անի Սամսոնյան հայտնեց, որ
Քեր նախարար դառնալու հավակնություններ ունեցող Հարությունյան ծաղկած է իր նախարարության ենթակա բոլոր մարզերում մեջ։ Անհասար որ Հարությունյան տանտաղորեն դպրոցներում գարավարման խորհուրդներում մեջ հարաբեդականները փոխարինեց քաղաքացիական պայմանագրի անդամներով։ Խմբակցություններով անոնով հայտարարություններուն ընթացքին Լուսավոր Հայաստան հաստատեց, որ գբնտե Հարությունյանի հրաժարականի իր բանջին վրա, իսկ Պարգավաճ Հայաստան հայտարարեց, որ գմիանա Լուսավոր Հայաստանի։ Ավա եզրափակիչ ելույթ ունեցավ Արայիկ Արտյունյան, որ չափազանց զայրացուց Պարգավաճ Հայաստան խմբակցության անդամները, որովհետև հայտարարեց, որ գրթության չափորոշիչները պիտի արգելեն, որ խմբմոգոդակցիներ եկեղեցիներու պակերու մեջ օդարներու նկատմամբ սեռային բռնություններ չկատարեն։ Հարությունյան գագնարկեր 70-ական թվականներուն բռնապարման դեպքումը, որում մասնակիցներ են Մին Գագիկ Ձարուկյանը, Եղազե և նախ դատաբարդված ու ԱԲԱ ատարածված է։ Արայիկ Արտյունյանի այս հայտարարության ընթացքին ընդդիմադիր պատգամավորները սկսան սեղաններուն հարվածել և աղմկել ի նշան փողոքի։ Դեղին է նշել, որ հարցաբնդման ընթացքին ազգային ժողովին դիմաց ցույց և փողոքի հավաք կկատարվեր Արայիկ Արտյունյանի հրաժարականի պահանջով։ Ըստ Արայիկ Հարությունյանի այն մասնակետ պատմապանները, մանգավարժները և քրագանակետները, որոնք կքննադատեն ազգային գրթության և դաստիարակության չափորոշիչները և ծրագրերը, պարզապես զայրացած են, որովհետև հերու պիտի մնան գրթության համար հատկացված բյուջեին գումարներն։ Հարությունյան սակայն մոռացության տված է գրթական այս չափորոշիչները, քննադատողները պատմագիտական և քրագանագիտական հարազանոտ և վավերագան մտավորականներ են, որոնց ներդրումը և գիտական աշխատանքը շատ բան կսե։ Հանրային քննադատություններով տիրախ դարձած արարգայական չափորոշիչներու նոր ձախակիցին շուրջ քննարկումները ըստ Արայիկ Արտյունյանի աննախընտած են, որովհետև առաջին անգամն է, որ նմանպած քննարկումներ կկատարվին Հայաստանի մեջ։ Արայիկ Արտյունյանի համաձայն նախարարությունն ու չափորոշիչները ավազգային համարող ակադեմիկաները զայրացած են, որտեղ զրկված են գրթության բյուջեին գումարներ են ժորս անցյալին իբրև տրամաշնոր կստանային, նախկին իշխանության համար պատմության տասակիրկերը գեղձելով։ Նմանձանր մեղատրանքներու տիրախ դարձած ակադեմիկաները սակայն հարկված և հեղինակավոր պատմապաններ և քրագանակետներ են, որոնք արարգայական տվյալներով և ապացույցներով բացահայտած են նոր չափորոշիչներուն ապազգային էությունը։ Մյուս կողմէ, Պարադիգմա գրթական հիմնադրամի համահիմնադիր Նարեկ Մանուկյան, որ գրթության մարզին հարցերը ուսումնասիր է, հայտնեց, որ չափորոշիչներուն նախագիծերը հակառակ որոշ դրական կողմերու բազմատիվ սխալներ ունին։ Անօրինակ բերավ երիտասարդ գրողներու ներգրավումը դասակիրքերում մեջ, բայց ոչինչ չստակ է, թե ինչ տվյալներու և չափանիշերու հիմամբ կատարված է գրողներուն և անոնց գործերուն ընդրությունը։ Նոր չափորոշիչներով կնախատեսվի շարք մնույթերում մեջ փոփոխություններ, ինչպես օրինակի համար հայ եկեղեցվո պատմությունը իբրև առանցին նյութ պիտի վերցվի գրթական ծրագրին և նյութին բովանդակությունը պիտի միացվի հայոց պատմության։ Քրագանության բարակայինալ ժամանակակից գրողներու ստեղծագործությունները պիտի ներառվին առանց սակայն հստակորեն ճշտելու ընդրության չափանիշերը։ Ասկայն ժողովի մեջ կառավարության հարցաբնդման նիստին ընթացքին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյան հայտարարեց, որ ազերբայջանական ուժերը Հայաստանի հետ սահմանին վրա ամրաշինական աշխատանքներ կկատարեն հայկական սահմանապահ ուժերուն քերագայությունը և առավելությունը չեզոքացնելու նպատակով։ Այս պատճառով էլ ազերբայջանական ուժերը կգրագեն հայկական թիրքերու ուղղությամբ, ուր նահատակվեցավ զինվոր Հովիկ Թամազյան։ Տոնոյան ասաց, որ դեպքերու մասին ամբողջական դեգություններ կփոխանցվին Մինսկի խումբի ԱՄՆ-ախաղակահներուն և յահգործոնախաղակայի անձնական ներգայացուցիչ Անջեյ Կասպերչիկի։ Տոնոյան նաև վկայագոչեց Ադրբեջանի պաշտպանության նախարարին հրամանը, որ դրված է ազերբայջանական ուժերուն առավելագույն պատրաստ վիճակի մեջ ըլլալու համար։ Տոնոյան ասաց, որ հասկանալի է ասիգա, որովհետև հայկական ուժերը հագահարված միտիդան։ Հարգելի ագենտիներ, այսքան այսօրվան համար, նոր լրատվությամբ դարձյալ ձեզ հետ կլանվա հետ միջօրեի ժամը 4:30-ին։ Ձեզ ջան։